Ասում են՝ Ավստրիան ապահով երկիր ա։ Բարև սիրելիներ, այսօր եկել եմ խոսեմ այդ մասին, արդյոք Ավստրիան ապահով երկիր ա և արժե այստեղ ապրել, թե չէ։ Ասեմ, որ Ավստրիան բոլոր առումներով միանշանակ ապահով երկիր ա։ Առաջինը, որ այստեղ բոլոր ունեն առողջական ապահովագրություն, լինի աղքատ, հարուստ, գործազուրկ, աշխատող, մի խոսքով բոլոր-բոլորը, իհարկե բացառություններ կարող են լինել, հատուկենտ մարդիկ, ինչ-ինչ պատճառներով, բայց հիմնական Ավստրիայում ապրողները ունեն ապահովագրություն։ Երկրորդը, այստեղ քեզ չեն կարա ուղղակի գան, քո բնակարանից հանեն դուրս, ու դու չիմանաս ինչ անես։ Այստեղ կապում են բոլոր վարձով բնակարանների տերերի հետ պայմանագիր, և այդ պայմանագիրը կարա լինի 3 տարով, 5 տարով, որը հետո դու կարող ես երկարացնել կամ չերկարացնել, կամ անվերջանալի, օրինակ, այդ բնակարանը, որտեղ որ մենք ապրում ենք, մեր պայմանագիրը անվերջ է, այսպես ասած, ու իրանք մեզ մեր տնից չեն կարող հանել, իհարկե, եթե միգուցե ամիսներով մեր տան վարձը չվճարենք, միգուցե այդ դեպքում, բայց անգամ այդ դեպքում մինչև իրենք քեզ այդ տնից հանեն, տևում է ամիսներ։ Երրորդ բանի մասին, որ ուզում էի խոսել, դա երբ որ դու այստեղ ինչ-ինչ պատճառներով քո գործը կորցնում ես, դու ստանում ես երկար ժամանակ աշխատազուրկի գումար, ու դա քիչ չէ, դա կազմում է քո աշխատավարձի, եթե չեմ սխալվում, ես ինքս երբեք չեմ եղել աշխատազուրկ, չգիտեմ 100%, բայց դա կազմում է աշխատավարձի մոտավորապես 80%-ը, ինչը իրականում քիչ փող չէ նրա համար, որ դու չես աշխատում։ Հետո, քո իրավունքները այստեղ ամեն առումներով պաշտպանված են։ Եթե, օրինակ, քո աշխատատուն քեզ շահագործում է և ավել է աշխատացնում կամ և այլն, դու կարող ես իր դեմ բողոքել, այստեղ կա Arbeiterkammer կոչվածը, որտեղ դու կարող ես քո իրավունքներին ծանոթանալ։ Մի խոսքով, սիրելիներ, դա երևի թե կարևոր կետերն էին, որ ես նշեցի։ Եթե Ավստրիայի մասին ավելին եք ուզում իմանալ, իմ ալիքում հենց դրա մասին է, Ավստրիայի, Ավստրիայում կյանքի մասին։ Խնդրում եմ չմոռանաք բաժանորդագրվել, լայքել և մեկնաբանություններ թողել։ Ես դրանք մեծ հաճույքով կարդում եմ և պատասխանում։